պամիդոր, բիբար, չրեր, չրերի տեսակներ, ի՞նչն է թանկ, նորմալ է, էլի։ Ինչքան եք վաճառում։ 200 լոլիկը ի՞նչն է թանկ։ Դուք եք մշակում, թե առնում եք։ Մենք էլ ենք մշակում, մեր հիմնականը ծառ է, միրգ է։ Ցեխը, ձմերուկը դուք եք վաճառում։ Չէ, ցեխը, ձմերուկը իրանն է, իրանցն է։ Իսկ դուք ինչ եք մշակում։ Մենք, ասում եմ, մերը ծառեր են, մրգի ծառեր են։ Ինչ միրգ է։ Ծիրանա, սալորա, տանձա, խնձորա, չորնայա սլիվայա, հայաթը ծովի նման կա, փառք Աստծո, չծախվի էլ չիր կանենք, չիրը կվաճառենք։ Ինչքան եք պատրաստվում վաճառել և միրգը, և չիրը։ Ինչքան եմ վաճառ։ Ոնց որ շուկան ա, նենց էլ մենք։ Սալորը 200, 250, ծիրանը պրծավ, լավ էր, գոհ ենք, շատ քիչ էր, էլի լավ էր։ Ինչքան եք վաճառել ծիրանը։ Ծիրանը։ Ասում են, այս տարի թանկ էր։ Չէ, հա, ինչ էր թանկ։ Ինչքան եք վաճառել։ 500, 400։ Պամիդորը 200։ Շատ։ Շատ համով են։ Էլ ինչ ասեմ, աղջիկ ջան, գյուղացի մարդ ենք, յոլա ենք եփում, էլի։ Շատ եք չարչարվում, Բա ինչ ենք անում, առավոտը այսքան ջերմոցի միջից ջերմոց ունենք, հիմա ուզում ենք ելակ դնենք, ելակի ենք նախապատրաստվում։ Այս ինչ համար է, հա։ Ելակ ենք ուզում շիթիլենք։ Առավոտը ժամը 4-ից ելել ենք, ջրի համար ջուր ենք անում։ Չգիտեմ։ Եկամտից գոհ եք, բայց։ Գոհ ենք, փառք Աստծո, փառք Աստծո, գոհ ենք։ Հաճախորդներ ունենում եք։ Հա, ո՞նց չէ։ Հաճախորդ էլ կա, միրգ ու բերք էլ կա։ Այս տարի շատ էլ լավ բռնել է բերքը։ Ամեն տեսակի բերքը ծովի նման թափած է։ Թող ուտեն, ծախեն, ապրեն, էլ ինչ կա։